Հայաստանի պետական կամերային նվագախմբի գեղարվեստական ղեկավար եւ դիրիժոր Վահան Մարտիրոսյանը որպես դաշնակահար մենահամերգով հանդես եկավ։ Հայ հանդիսատեսը վայելեց Շուբերտի եւ Շոպենի դաշնամուրային ստեղծագործությունները։ Համերգը կազմակերպել էր հայկական բարեգործական ընդհանուր միությունը։ Դարևս անկախությունից ի վեր հայկական բարեգործական ընդհանուր միության աջակցությամբ կյանքի են կոչվել մշակութային բազմաթիվ ձեռնարկներ, փառատոններ, համերգներ։ Հայկական բարեգործական ընդհանուր միության նոր մասնաշենքում արդի մինիմալիստական ոճով կառուցված այս դահլիճը նախատեսված է մշակութային տարաբնույթ միջոցառումների համար։ Բարեգործական միության երաշտական երեկոներ ծրագրի շրջանակում այստեղ կազմակերպվում են համերգներ որակյալ երաշտություն կարգախոսով։ Հայկական բարեգործական ընդհանուր միության Երևանի կենտրոնադեղի նոր դահլիճն է սա։ Եվ այս դահլիճը մենք դարձնելու ենք մշակութային մի նոր օջախ Երևանի սրտում։ Նոր դաշնամուր ենք ստացել, Սպիրկայի բարերարը մեզ նվիրել է շատ գեղեցիկ մի դաշնամուր, եւ այս դահլիճում մենք նախաձեռնել ենք բազմաբնույթ մշակութային միջոցառումներ, ցուցահանդեսներ, գրքերի շնորհանդեսներ, համերգներ եւ այլն։ Սա Վահան Մարտիրոսյանի առաջին մենահամերգն է որպես դաշնակահար Հայաստանում։ Վերջի անգամ նա համերգ է տվել Հայաստանում 15 տարեկան հասակում։ Այնպես որ սա բացառիկ է իր բնույթով այս համերգը եւ մենք ուրախ ենք, որ կարող ենք այսպիսի որակյալ երաժշտություն մատուցել մեր հանդիսատեսին եւ մեր ներդրումը ունենալ Հայաստանում որակով լավ մշակութային արվեստի զարգացմանը։ Ինձ համար շատ հուզիչ էր նորից Հայաստանում որպես դաշնակահար մենահամերգով ելույթ ունենալ, որպես դիրիժոր արդեն շատ եմ եղել, որպես դաշնակահար նվագախմբի հետ նույնպես, բայց ամբողջ մի մենահամերգով արդեն շատ երկար տարիներ հանդես եկել եմ Հայաստանում եւ շատ ուրախ եմ, որ դա կատարվեց այսպես AGBU-ի այս շենքում եւ այս նոր դաշնամուրով։ Երևանի պետական կամերային նվագախմբի գեղարվեստական ղեկավարը նվագեց Շուբերտի 4 էքսպրոմպտները, լյա մինոր սոնատը և Շոպենի առաջին 3 նոկտյուրնները։ Վահան Մարտիրոսյանի հանդիսատեսն այս երեկո կամերային նվագախմբի երաժիշտներն էին՝ առաջին ուսուցչուհին Արքուհի Հարությունյանը, մտերիմներն, ընկերներն ու հարազատները։ Դիրիժոր թե դաշնակահար Վահան Մարտիրոսյանը նշում է, որ իր կյանքը չի պատկերացնում առանց այս երկուսի ներդաշնակ համադրության։ Ինչև երաժշտից ուրիշ պրոֆեսիոնալ երաժշտից ինչ որ մի բան պահանջելը, պետք է կարողանալ մարդ իրանից պահանջի նույնը, եւ դա շատ կարեւոր է։ Երբ ես նվագում եմ այսօր, ես պատկերացնում եմ դաշնամուրը ինչպես նվագախումբ, եւ ինչ երբ ղեկավարում եմ նվագախումբը, պատկերացնում եմ նվագախումբը ինչպես դաշնամուր։ Այսպես է ստացվում, որ մեկը մյուսին լրացնում է եւ ես կարողանում եմ քաղել մեկի առավելությունները, որ բերեմ մյուս աշխարհ։ Վահան Մարտիրոսյանը սովորել է Սպենդարյանի անվան երաժշտական դպրոցում Արքուհի Հարությունյանի դաշնամուրի դասարանում։ Կրթությունը շարունակել է Ֆրանսիայում, Փարիզի կոնսերվատորիայում։ Այսօր ղեկավարում է Հայաստանի պետական կամերային նվագախումբը, համագործակցում համաշխարհային ճանաչում ունեցող նվագախմբերի և մենակատարների հետ։
Սուսաննա Պետրոսյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։